սիրելի հարազատներ, ուրեմն Սեյթել Նուրի է վանքի մեջնենք, ուխտադեղին, Նուր արաբերենով գնշանագե լույս, Սեյթել Նուրի է գնշանագե դիրամայր լույսի, եւ ինչպես բացատրեցի ցեզի, երկու նավավարներ ծմերադեն, երբ գնավարգեին եւ հսկա փոթորիկ բարձրացավ ու իրենց կյանքը վտանգի մեջ էր, խնդրեցին Աստվածամոր բարեխոսությունը եւ անոր օգնությունը, եւ Աստվածամայրը երևացավ անոնց, մանուկ Հիսուս իր գիրգը այդ տեսքով եւ առաջնորդեց իրենք դեպի նավահանգիստ ու փրկվեցան ու վանք բացին, ավասիկ ձովին վրա գտեստեք, ուրեմն պատկերված է պատկերը, եւ այստեղ նավավարները առապերնով գրված է ով դիրամայր, ով Աստվածամայր, փրկեմես, եւ այս պատկերը ճիշտ ձովուն դիմաց, ուրեմն զետեղած են, այս մեգա միջերկրականի ձովն է, սիրելիներ, տեսեք ինչ սիրուն, այս երկիրը օրտված է նաեւ, որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոս սայդա եւ սուր եկավ Գիրոս եւ Սիթոն. Մենք այդ վերևն էինք եւ հիմա իջանք ներքև ձովեզերք, խաղաղություն կա, այս ներքևը, ճիշտ ներքևը, այս ծառերուն յետև աչին հին վանքն է, եկեղեցին է, բայց թե շպախտապար այս կորոնայի պատճառով փակած են և կարելի չէ իջնել, այլապես աստիճաններով պետք է իջնել յետևի կողմին, մինչև այս ճիշտ ծառերուն աջ կողմը եկեղեցին կա, ցգնորսական նավ, և կտեսնենք ուրգանը նետած է, Աստուծո ամբողջ ստեղծագործությունը կախծել է, որքան դիտեք չեք կշտանար, ինչպես որ Սուրբ Մեսրոմ Մաշտոցը գսե, նավամետ բարի, փրկյազ մեզ, ամենքս այս սիրելիներ կյանքի նավապետության մեջ ենք, մեղքերու պատճառով, դժվարությանց պատճառով, խնդրենք մեր բարի նավապետեն Հիսուս Քրիստոսեն, որ փրկե մեզ, առաջնորդե մեզ դեպի խաղաղ նավահանգիստ, եթե ձեր ընտանեկան կյանքի մեջ դժվարություններ կան, ցավեր կան, նեղություններ կան, դերս սիրելիներ, այդ բոլոր ալեգոձումները հերացնե, խաղացնե ձեր ընտանեկան կյանքը, մեր ազգային կյանքի մեջ, մեր հայրենիքի մեջ բոլոր տեսակի ալիքները, փոթորիկները հանդարտեցնե դերը, և խաղաղինք, որտեղ ինքն է բարի նավապետը, ձով գենցաղույս հանապազ զիս ալեգոձեն, նավապետ բարի, բրկյազիս, ալիք հանցանած զիս ալեգոձեն, և մեղքին պազում զիս հանդիմանեն, այլ զին չարարից մեղուց ելանցամբ, որ չեմ ապրելոց ահագին հրույն, մեղակ քեզ Քրիստոս, որդի Աստուծո, շնորհիաս թողություն պազում հանցանած իմոց, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի աղոտներն են, թող Քրիստոսի խաղաղությունը, օրդությունը բոլորիս վրա լասիրներ, այստեղ են միսնեմ ձեզի ներքևը, վանքը գրգին անգամ շրջապատված է ձարերով, ասալ
Amşik yergarat zare. Esek armatner uren. Եվ այդպես գորացած ձար եղած է, սնոբարի ձար է։ Ասոր դագեն կարելի անցնել։ Sitemi. Parkes Astvats, Parkes. Հաղակս ամենայնի դեր Parkes. Դիրոջ օրհնությունները բոլորիս վրա թողնան։ Աղոթենք սիրելներ նաև լիբանան հայրենիքին համար, որ խաղաղությունը լա։ Աստված խաղացնե նաև մեր Հայաստան աշխարհը, հերացնե մեզ մե Արցախ աշխարհեն թշնամի ներկայությունը, եւ Աստված Բաբան լա մեր բոլոր զինվորներուն։ Քրիստոսի խաղաղությունը ձեր բոլորին հետ լա սիրելներ, օրհնյալ մնացեք։